Ազգերի ինքնորոշումը միջազգային իրավունքի այն հիմնասյուներից է, որն անհրաժեշտ է իրական խաղաղություն ունենալու համար։ Արցախի ինքնորոշման փաստը Հայաստանը պաշտպանել է Հայաստանի անկախության հռչակագրով 1992 թվականի հուլիսի 8-ի Գերագույն խորհրդի որոշմամբ։ Հռչակագրի ուղղակի հղմամբ եւ որպես համազգային նպատակի ձևակերպմամբ այն ամրագրվել է Հայաստանի Սահմանադրությունում եւ վերահաստատվել Սահմանադրական դատարանի որոշմամբ։ Արցախի Հանրապետությունը նշված է Հայաստանի Հանրապետության բազմաթիվ օրենքներում եւ նորմատիվ իրավական ակտերում։ Արցախյան արծի կարգավորման ողջ գործընթացում ինքնորոշումը հանդիսացել է բանակցային կարևորագույն սկզբունք՝ իր ամրագրումն ունենալով ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության առաջարկություններում, ՄԱԿ-ի փաստաթղթերում, անկամ ՆԱՏՕ-ի մինչև 2018 թվականը ներառյալ տարեկան վերահաջողությունների հայտարարություններում։ Այսպիսով Արցախի ինքնորոշումը այն հիմնարար եւ անհետքելի փաստն է, որը ոչ միայն չի կարող դուրս մնալ հիմնախնդրի կարգավորման ուղված որևէ ձևաչափից ու բովանդակությունից, այլ այն միտումնավոր անտեսողն ու ստորադասողը միջազգային հանցագործ է։ Ինքնորոշված Արցախի իրավունքների պաշտպանությունը Հայաստանի անվտանգության հենասյուներից է։ Հայաստանի քաղաքացու, առավել ևս պաշտոնատար անձի կողմից այն խախտելը ներպետական օրենսդրության համաձայն նույնական է պետական դավաճանության քրեորեն պատժելի արարքին։ Ցանկացած բանավոր կամ գրավոր պայմանավորվածություն, որը կձևավորվի այս փաստն անտեսելու մոտեցմամբ, ոչ միայն պատերազմի շարունակական ականը, այլև առ ոչինչ։ Արցախի ինքնորոշման իրավունքը անտեսող որևէ միջազգային պայմանագիր Հայաստանի Սահմանադրության 116-րդ հոդվածի ուժով չի կարող վավերացվել։ Սիրելի ժողովուրդ, Հայաստան-Արցախ Սփյուռք համահայկական համախմբմամբ չպետք է թույլ տանք, որ Հայաստանի օրվա իշխանությունը տարբեր շարժառույթներով, այդ թվում այսպես կոչված խաղաղության դարաշրջանի եւ թավշյա ժողովրդավարության կեղծ անվանումների ներքո ստեր տարածելով անտեսի Արցախի ինքնորոշման փաստը հայ ժողովրդին մղելով նոր եւ անդառնալի կորուստների, նկատի ունենալով այն, որ ընդդիմադիր խմբակցությունները նախաձեռնում են իրական օրակարգեր քննարկում, սույն թվականի նոյեմբերի 9-ին կապիտուլացիոն փաստաթղթի ստորագրման օրը հրավիրվել էր քննարկում հենց Արցախի ինքնորոշման հարցով։ Երանի Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագրի եւ իշխանություն ներկայացնող բազմաթիվ անձինք իսկապես հետևեին այդ քննարկումներին, որտեղ հավուր պատշաճի միջազգային եւ ներպետական իրավական ողջ հենքի վրա հիմնավորվում էր Արցախի ինքնորոշման իրավունքի անսակարկելիությունը։